Փողվարչապետ սահմանազատման հանձնաժողովի նախագահ Մհեր Գրիգորյանի գրասենյակից մոտ 1.5 ամիս անցել է, չեն պարզաբանում, ինչու Երևանն ու Բաքուն մինչև հուլիսի 1-ը չհամաձայնեցին սահմանազատման սկզբունքներն ամրագրող փաստաթուղթը։ Օգոստոսի 13-ին փողվարչապետի գրասենյակից ԶԼՄ-ների բազում հարցերին պատասխանել են միայն 1 ամիս անց, այն էլ առանց որևէ հստակության, հողում անելով միայն նախկինում ձեռք բերված պայմանավորվածություններին, որ կանոնակարգի համաձայնեցման շուրջ բանակցությունները շարունակվում են կառուցողական հունով և առաջիկայում նախատեսվում է ավարտել դրանք։ Օգոստոսի 13-ին Զվարթնոց օդանավակայանի գծային բաժին նախազանգեստացվել, որ սիրտթոքային անբավարարության ախտորոշմամբ շտապօգնության խումբը օդանավակայանից բժշկական կենտրոն է տեղափոխել մի օտարերկրացու, որը հիվանդանոցում մահացել է, հայտնում են ներքին գործերի նախարարությունից։ Դեպքի առաջությամբ քննություն է իրականացվում, մահացածը Բրազիլիայի քաղաքացի 30-ամյա Առաուջո Լիմա Լուկասինն է եղել։ Միջազգային ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները և քաղաքական էմիգրացիայում գործող ադրբեջանցի ակտիվիստները օգոստոսի 13-ին նամակ են հղել ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի քարտուղարությանը, կոչանելով կլիմայական գագաթնաժողովներ չանցկացնել ավտորիտար երկրներում։ Նրանք բողոք են հայտնել ՄԱԿ-ի համաժողովների անցկացման հարցում ռեպրեսիվ կառավարություններին արտոնություններ տալու դեմ։ Ասվում է, որ ադրբեջանի COP29-ը ընդունելու արտոնություն տալուց հետո երկրում ուժեղացել է ճնշումը քաղաքացիական հասարակության նկատմամբ այն ամբողջությամբ վերացնելու նպատակով։ Օգոստոսի 13-ին իրավապահները նոր քրեական հետապնդում են հարուցել Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի նկատմամբ։ Բարույթն առնչվում է հանցագործության 76 դրվագի, Մինասյանի նկատմամբ հետախուզվում է հայտարարել, նրանից բացի կան նաև 12 մեղադրյալներ։ Մինասյանը դեռ չի մեկնաբանել հաղորդումը, նրա նկատմամբ հետախուզում էր հայտարարվել նաև 2020 թվականի մարտին Ապորինի հարստացման հայտարարագրման կեղծ տվյալներ ներկայացելու և հանցավոր ճանապարհով ստացված գույքը օրինականացնելու մեղադրանքով։ Օգոստոսի 13-ին կրթության, գիտության, սպորտի և մշակույթի փոխնախարար Կարեն Գիլոյանը հայտնել է, որ չնայած ըմբշամարտի միջազգային ֆեդերացիայի բացասական պատասխանին, հետ քայլ անելու մտադրություն չունեն։ Արդարության հետևից պատրաստ են միջև վերջ Լոզանի սպորտային արբիտաժային դատարան հասնել։ Հայաստանի հավաքականը շարունակում է ահազանգել, ավարտված Փարիզ 24-ում ըմբշամարտում Արթուր Ալեքսանյանի եզրափակչի գոտեմարտում մրցավարը սխալ է եղել, ինչի հետևանքով մարզիկը զրկվել է ոսկե մեդալից։